Էկոնոմիկայի նախարարությունը մենաշնորհի դեմ պայքարելու համար փոփոխություններ կառաջարկի օրենսդրության մեջ։ Այսօրվա մեր գործող օրենսդրությունը ցավոք լիարժեք լուծում չի տալիս մենաշնորհների դեմ պայքարի արդյունավետ մեխանիզմ գործադրելու։ Նախարարի խոսքով օրենսդրական բացը, սակայն չի կաշկանդում իրենց մենաշնորհի դեմ պայքարում դիմել կոնկրետ քայլերի։ Դրանցից առաջինը ներմուծումների սահմանափակումների հնարավորինս մեղմացումը, իսկ առանձին դեպքում վերացումն է։ Երկրորդը մեծածախ և մանրածախ շղթայի քանդումը։ Երրորդ կարևոր գործողությունը շուկայի արդեն երկրի ներսում շուկայում դիրքեր գրավելու գործընթացները առավել հետևողականորեն հսկելն է։ Արծվիկ Մինասյանը տեղյակ չէր 1 եվրոյով նայիրիտը գնելու և միջև 1 միլիարդ դոլարի ներդրում անելու Եվրամիություն Ասիա բիզնես ֆինանսական կենտրոնի կառավարությանն արված առաջարկին, սակայն միշտ պատրաստ է աջակցել նման նախաձեռնություններին։ Որևէ մեկի ցանկությունը չէ նայիրիտը փակելը, վերացնելը։ Շատ կարևոր է, որպեսզի լուծումը լինի հիմնավոր, լուծումը լինի տնտեսապես արդյունավետ տնտեսական տեսակետից, և որ ամենակարևորն է, մենք մեր տնտեսական հսկային կարողանանք ոտքի կանգնեցնել։ Նախարարը հրաժարվեց մեկնաբանել Երևան ջեկի հնարավոր վաճառքի մասին լուրերը։ Դա իմ իրավասուներից դուրս հարց է, որովհետև ես ոչ ջեկն եմ ենթակայության, ոչ քաղաքականության ներքո։ Իդեպ Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետի շրջանավարտ նախարարը ուսանողների հետ հանդիպման ընթացքում չխուսափեց խոսել տնտեսության մեջ առկա խութերից, ապագա մասնագետներին հորդորելով հետևողական լինել այդ հարցերում։